2025 թվականի հունիսի 26-ին Pan Armenian TV-ով կհեռարձակվի հայկական «Վերջին զանգ» սերիալի երկար սպասված 121-րդ սերիան՝ «Իսկական Գոհար», որը շարունակում է գրավել հեռուստադիտողներին դրամատիզմի, ռոմանտիկայի և խորը մարդկային հույզերի յուրահատուկ համադրությամբ։ Սիրո մասին պատմող այս պատմությունը, որը սկսվել է դպրոցական վերջին զանգի արարողության ժամանակ հուզիչ խոստովանությամբ, յուրաքանչյուր սերիայով բացահայտում է հերոսների բնավորությունների նոր երանգներ և շարունակում զարմացնել անսպասելի սյուժետային շրջադարձերով։ Սերիալը վարպետորեն միահյուսում է հերոսների ճակատագրերը, ստեղծելով լարված մթնոլորտ, որտեղ յուրաքանչյուր որոշում հետևանքներ է ունենում։ 121-րդ սերիայում հեռուստադիտողներին սպասվում է գլխավոր հերոսուհու ընտրության դրամայի շարունակությունը՝ ընտանեկան պարտքի և սրտի կանչի միջև։ Սցենարիստները հմտորեն հավասարակշռում են հուզական պահերն ու սյուժեի դինամիկ զարգացումը, թույլ չտալով հեռուստադիտողին ձանձրանալ։ Դերասանական կազմը, ներառյալ այնպիսի տաղանդավոր արտիստներ, ինչպիսիք են Արտաշես Ալեքսանյանը և Էմմա Մանուկյանը, շարունակում է տպավորել իրենց անկեղծությամբ և վարպետությամբ, փոխանցելով հերոսների ապրումների նուրբ երանգները։ «Վերջին զանգի» միակ քննադատությունը կարող է լինել այն, որ սերիալն այնքան գրավիչ է, որ նոր սերիայի սպասումը դառնում է անտանելի։ Ռեժիսորներն ու սցենարիստները անհավանական աշխատանք են կատարել, ստեղծելով օրիգինալ արտադրանք, որը առանձնանում է ձևավորված սյուժետերի ֆոնին։ Տեղական կոլորիտը, վառ երկխոսությունները և մանրուքների նկատմամբ ուշադրությունը յուրաքանչյուր սերիան դարձնում են իսկական իրադարձություն։ Pan Armenian TV-ն, հեռարձակելով այս սերիալը, հեռուստադիտողներին հնարավորություն է տալիս ընկլմել մի աշխարհ, որտեղ կիրքը, դավաճանությունն ու հույսը քայլում են ձեռք ձեռքի։